Դեկտեմբերի 9-ին կգումարվի ազգային ժողովի արտահերթ նիստ, որի օրակարգում ընդգրկված է նաև հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Նախ այս օրենքների նախագծերի ընդունման դեպքում վարչապետն է որոշելու, թե արդյոք պաշտոնաթող նախագահներին եւ վարչապետներին պետական պահպանություն կդրամադրվի թե ոչ։ Միևնույն ժամանակ փոփոխություն է կատարվելու ազգային ժողովի նախագահին պետական պահպանություն դրամադրելու կարգում։ Եվ ամրագրվելու է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի պաշտոնավարման ժամանակահատվածում պետական պահպանություն դրամադրվում է նաև նրա հետ համատեղ բնակվող, ինչպես նաև նրան ուղեկցող ընտանիքի անդամներին։ Բացի այդ, ներկայումս օրենքի ուժով Հանրապետության նախագահի և վարչապետի առողջական վիճակին հետևելու նպատակով առանձնացվում է անձնական բժիշկ, սակայն ազգային ժողովի նախագահի համար ոչ։ Այս հանգամանքը ևս կփոփոխվի և առաջարկվում է ամրագրել, որ ազգային ժողովի նախագահի, նրա ընտանիքների անդամների համար ևս ապահովվում է Հայաստանի Հանրապետությունում գործող բժշկական կազմակերպություններում բժշկական օգնությունն ու սպասարկումը։ Մյուս փոփոխությամբ պետական պահպանության ծառայությունը կդառնա վարչապետին ենթակա մարմին և դուրս կբերվի ազգային անվտանգության ծառայության մարմինների համակարգից։